ձեզ, եկել եք մասնակցելու փառատոնին։ Այո։ Ո՞նց եք ձեզ դիմադրում։ Շատ լավ։ Ես տեսնում եմ, որ այսպես պարելով բան գալիս։ Իհարկե, իհարկե, լավ ենք զգում մեզ մեր երկրում վերջապես։ Այո։ Մեր Եկել եք վարչապետի ղեկավարած ժամանակների օրոք վերջապես քաղաքացին լիարժեք զգում է իր երկրում, իր հողի վրա։ Այս Եկել եք խորոված ուտելու։ Խորը եւ նաեւ համերգ։ Շուտ եք խորոված ուտում առօրյա կյանքում։ Ահա, մսակեր ենք մենք հայ ազգով ընդհանուր, բայց ես ինքս այո։ Այո։ Միսը թանկ չի։ Նորմալ, չէ, չենք դժգոհում, նորմալ։ Հեղափոխական խոստումները կատարվել են։ Իհարկե, 100-ից 100։ Մենք հպարտանում ենք մեր վարչապետով։ Արագաչափերը հանվել են, կարմիր գծերը հանվել են։ Գիտեք ինչ, օրինապահ քաղաքացին մնում է օրինապահ, ոչ օրինապահը ոչ օրինապահ, կապ չունի ով է իշխող ղեկավարությունը, բայց ամեն դեպքում փոփոխությունները շատ են դեպի ի օգուտ քաղաքացուն։ Կյանքը լավացել է։ Շատ։ Ո՞նց է լավացել։ Ի՞նչն է լավացել։ Ասած ու ապահով ենք զգում մեր երկրում մեր ոստիկանության կատարած աշխատանքի շնորհիվ։ Առաջինը։ Ոստիկանությանն է գոհ։ Մի ժամանակ գիշերը դուրս էինք գալիս, չգիտեինք, ոսկի կգողանան, թե կոշիկ, թե գումար, իսկ հիմա կարող պայուսակը բաց ման գանք, ոչ մի բան վնաս չկա քաղաքացու ընդհանրապես։ Այ ավտոների հայելիները տոնում են, պարբրիսը գողանում են, ակեր։ Էդի շատ քիչ մանրամասնություններ են քաղաքում, այդ ոչ աշխատող, ոչ ադեկտիվ ժողովուրդը կան, մնում են, բայց ադեկտիվ նորմալ աշխատող ժողովրդի համար 100-ից 100 լավ է։ Մենք հպարտանում ենք մեր վարչապետով։ Վերցի որ աղի։